Լուսամ լավ եք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ինձ հետաքրքրող մի հատ հարցից խոսամ, որը եթե չլիներ, երևի լռության կարգախոս ընտրած լինեն, երևի մեզ շատ մեծ վնաս տային, բայց քանի որ բարձրաձայնում է, երբ որ խորանում ես, իրանց բարձրաձայնած իրանց թեզերի մեջ մեծ աջակցություն ես տեսնում դեպի մեզ ու մեր գործող իշխանությանն ու մեր պետությանը։ Ժողովուրդ ջան, ուրեմն ես այսօր նայում եմ ու երկար ժամանակ նայում եմ, ոչ թե մենակ հենց այսօր, բայց հենց այսօրվա այն ինչ որ տեսա, դա շատ հետաքրքրեց ինձ ու անհանգստացրեց մի տեսակ։ Ոնց կարա մարդը այդ կարգի դեբիլ ֆոնի վրա արթնանա քնից եւ հաց ուտի, շփվի հասարակության հետ եւ նորից այդ դեբիլ ֆոնի վրա ինքը անցնի իր առօրյա գործողությանը։ Ես ուզում եմ իմ այս եթերը նվիրաբերեմ Սամվել Կարապետյանին։ Ես Սամվել Կարապետյանին անուն ազգանունով ընդհանրապես չեմ դիմում, ես ուզում եմ իմ վարչապետի նկարն անպայման այսպես ելևա։ Ես Սամվել Կարապետյանին միշտ դիմում եմ, ասում Սամվել Կարապետյան, ինքը ռուսի ստրուկն է, ռուսացած ստրուկ է։ Սամվել Կարապետյանը Հայաստանի Հանրապետությունում չկայացած ղոնաղ է, որը ոչ հարևան ունի, ոչ բարեկամ ունի, ոչ էլ հարազատ ունի։ Իսկ այդ ամենը ձեռք բերելու համար կան տարբեր գործողություններ, կա մարդկային մեծ գործոն, կա շալվար բաժանելու մեծ գործոն, կա խեղաթուրված process-ով հեռախոսներով բազմիցս անգամ ձերբակալված այդ ամբողջներից հետո եւս մեկ անգամ նորից նույն ֆոնով աշխատելու process։ Ես ուղղակի զարմանում եմ։ Ես մեկ ինձ թվում է Սամվել Կարապետյանի թիմակիցները, այդ անշալվար կանայք ու տղամարդիկ, որոնք որ կանգնած են Սամվել Կարապետյանի կողքին, ինձ թվում է այդ մարդիկ 100% իրանք ոչ մի քաղաքական հայացքներ չունեն, ոչ պետության, ոչ պետականության, ոչ այս երկրի հանդեպ ու ոչ էլ Սամվել Կարապետյանի հանդեպ։ Իրանք այդ թիմի համար համախոհներ չեն, սատարողներ չեն։ Եթե իրանք սատարողներ լինեն, կամ էլ ամենագերբնական հզորությունով զարգացած դեբիլներ են, ոչ մի բանի ունակ չեն։ Ոնց կարա մարդը առավոտից իրիկուն հեռախոսով խոսա, ինքը հաջորդ օրը առավոտյան կամ կես ժամ հետո պետական համակարգով մեր Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր էջերով հրապարակվի բոլորի խոսակցությունը եւ նրանք եւս մեկ անգամ անցնեն այդ գործնեությանը ու անեն նույն սխալը։ Ուստի ես դրանից եզրակացնում եմ, որ իրանք ընդամենը բառից բուն իմաստով իրանք ուղարկի process-ից եկամուտ քաղող, գումար վաստակող, շալվար խլող, բլուսկա փախցնող, սվիտեր փախցնող, հեռուստացույց փախցնող մի հատ process է, որոնք կան ու աշխատում են Սամվել Կարապետյանի համար։ Այո, Նիկոլ վարչապետ, ժողովուրդ ջան, ուստի ես կոչ եմ անում բոլորին, մեր հասարակությանը, այն անգրագետ հատվածին, այն տգետ անմակարդակ հատվածին, որ չեն գիտակցում, որ Հայաստանի Հանրապետության ազատությունը, անկախությունը, Հայաստանի Հանրապետության այսօրվա ձեռք բերված խաղաղությունը ոչ թե միայն ու միայն ձեռք է բերել դա մեր գործող իշխանությունը, մեր վարչապետը, այլ նաև ձեռք է բերել, դա ձեռք է բերել ամենաառաջինը, ոչ թե նաև շփոթեցի բառերից մեջ, ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետության այն 18 տարեկան անմեղ երեխեքը, որոնք էլ չկան, որոնք որ հանգչում են խաղաղությամբ մեր եռաբլուրում, բերեք վառ պահենք մեր երեխեքի հիշատակը, թող նրանց հոգիները լուսերի մեջ լինի, թող նրանց ծնողներին ուժ, կորով համբերություն լինի, մեզ թող ներող լինեն, բայց բերեք գիտակցաբար ապրենք այն հողի վրա, որ հողը, որ մեզ ազատագրել է մի սերունդ, որն էլ չկա, որն էլ գոյություն չունի, որը որ դադարեց ապրի, շնչի, վայելի, չգիտեմ, ամեն ինչից զրկվեց հայ զինվորը, որ մենք այսօր ապրենք։ Բերեք մեր երկիրը, մեր երկրի ազատությունը շալվարով չփոխենք, ժողովուրդ ջան, դա ամենաանդառնալի բանն է։ Բերեք մեր երկիրը չվաճառենք։ Այսօր որ մենք եռաբլուր ունենք, ու մենք այսքան անմեղ զոհեր ու անդառնալի կորուստներ ունենք, դա մեր անգրագետ վարած քաղաքականության արդյունքն է։ Ես չեմ մոռացել
5 կիլանոց մակարոնների պարկով Պարուր Հայրիկյան ընտրելը Օշական գյուղում, ես չեմ մոռացել 7500 դրամով Սերժ ընտրելը, Լուսի չեքեր բաժանելով Քոչարյան ընտրելը, ժողովուրդ ջան, այդ ամեն ինչը բերեց ու դասարկեց, այս անդառնալի պրոցեսը ստեղծեց, մեր վարած կեղծ քաղաքականությունից, քաղաքականությունը իշխանություն ընտրելն է քո, ոնց որ քո երեխուն ամուսնացնես, չգիտեմ ոնց ասեմ, փեսա ընտրես, հարս ընտրես, դա մի հատ նես բան է, նոր ընտանիք կազմավորելու պրոցես է, որ ամբողջ ընտանիքները պետք է ապրեն, արարեն, ստեղծեն այդ նոր ընտրված իշխանության շվաքի տակ, հասկանում եք ժողովուրդ ջան, դա չի կարելի վաճառել, դա չի կարելի փոխել մեկ պարկ մակարոնով, դա չի կարելի վաճառել 20,000 դրամով, դա չի կարելի կեղծ աշխատավարձով, նայում ես այսօր Լեննականից մեկը ասում է, գնա արա, ասում է, Շիրակի մարզից էր, ակցենտից ճոկեցի, ԱԱԾ-ներ հրապարակ է, ասում է, գնա ախպեր, գնա դարի ԿՊ, գնա թող ոչ մի կապեք չֆռա, այսօր Հայաստանի Հանրապետությունում ԿՊ ասված այդ պետական համակարգը, սիրելի հայրենակիցներ, այո, միայն ու միայն 16 ժողովուրդ ջան, պահենք, հիշենք, պաշտպանենք ու հիշենք, որ մեր անկախությունը, մեր ազատությունը, մեր ամեն ինչը կախված է մեր վարչապետից, հիշեք, որ մեր վարչապետը եկավ իշխանության, ինչքան երիտասարդ, ինչքան, չգիտեմ ոնց ասեմ, թարմը, բարի ժպիտով ամբողջը ապականվեց այս մարդու մոտ, ապականվեց այս մարդու առօրյան, խեղաթուրեցին ու խայտառակեցին իրանց պրոցեսներով երկրի գործող ղեկավարի ընտանիքը, մի խոսքով ամեն ինչ արեցին ընդդեմ այս իշխանության, այսօր էլ թեզեր են բերում մեջտեղ, որ Հայաստանի Հանրապետությունում ապրելու է հազարավոր Ադրբեջանից եկած ընտանիքներ, ուրեմն ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետությունում ընտրություններից հետո իմ մտածելակերպով Հայաստանի Հանրապետությունից 50,000 ընտանիք դուրս է գալուս, Սամվել Կարապետյանի շալվարները թևի տակին էս երկրից, բերեք մեր երկիրը մի վաճառեք, բերեք մեր երկիրը մի խեղաթուրեք, բերեք Սամվել Կարապետյանին բարերար մի սարքեք, բերեք Սամվել Կարապետյանի գումարներով շալվար հագնելու փոխարեն ուսուցիչ ու ուսուցչուհիներ վարձեք, Սամվել Կարապետյանին տվեք կրթության, այսօր երբ որ ես փողոցում տեսնում եմ ինձ դասավանդած ուսուցչիներին, ես ամաչում եմ նայեմ իրանց ու ծիծաղում եմ, որովհետև ես դպրոցում տենց ես ինչ սովորական թեթև ոչ նորմալ սովորող երեխա եմ եղել դպրոցում ու իմ դասատուներն ինձ ասում են այդքան լեզու քեզ որտեղից խոսալը ամենակարևոր բանն է, որ այսօր մարդուն կարա պարճակատ անի, իսկ այդ ոչխարը, որը որ բերվել է Ռուսաստանի արոտավայրերից ինչ-որ մի վայրից ու կապվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դրսի ռեշոտկեքից ու ճանգռում է այդ ռեշոտկեքը տարբեր գումարային թեզերով, օգնության տեսքով, կաշառքի տեսքով բռալով ուզում է մտնի ազգային ժողովի ռեշոտկեքից ներս, ոչխարի կերպարից դուրս գա ու դառնա ինչ-որ մի հատ կառավարական դաշտի ղեկավար ինչ-որ մի պաշտոն խլելու համար հասնի այդ աթոռին, նա չի գալու այդ աթոռին, նա դարերի վեր Հայաստանում Հանրապետությունում արած ոչինչ չունի, ինչ էլ որ արել է ժողովուրդ ջան դպրոցասարքե չգիտեմ ինչ արե, դա մեզանից խլվածի, մեր ժողովրդից, մեր երկրից թալանացի ընդամենը 1%-ն է հետ բերե, մի հատ խնդրում եմ գիտակցաբար մոտեցեք ամեն ինչին, եթե Հայաստանի Հանրապետությունում է սոված երկրում այն մութուլուս տարիներին եղել է Սամվել Կարապետյան Դոդ գլխով վագզալի ժամացույց ունեցող Գագիկ Ծառուկյան, չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունը խեղաթուրող Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, բա ինչի երես մի բուր Հայաստանը սովի մատնված, անլույս, անջուր, անհոսանք, անգազ, մի հատ ածուխ էին բերեմ մութուլուս տարիներին, այնքան ենք թրջում նոր վառն, որ դանդաղ, այնքանա որ մլմլա, բարի երեկո Նատալի ջան, այնքանա որ մլմլա, նստեն կողքը ծխած ուխտ ու զգա դիմախոտից իմանանք տականում ենք, ժողովուրդ ջան, այդքան բուրըն բարերարներ ունեինք, ինչեր մեր երկիրն էս վիճակին, ինչեր Հայաստանի Հանրապետության սահմանները ոչ թե անաղիկ պահած, ոչ թե ցանկապատ պահած, այլ ձեր սպարապետները են կեղծ սպարապետների, որոնց շատերը սատկեցին ու գնացին այդ սպարապետների բարձր
իհարկե չմտածեք, ես Մանուելին նկատի ունեմ, սպարապետ մենք ունեցել ենք մի հատ, դա իմ Վազգենն է եղել, նրանից հետո մենք սպարապետ չենք ունեցել, ինչի էր մեր բանակը նրա արջերի կերած, զինվորի փայը կերած արջերի դարդակ տուշոնկեքի ամանով ցանկապատ պահած, ինչի Հայաստանի Հանրապետության 18 տարեկան անմեղ երեխեն 2 ամսվա ծառայող, ինչի չկարեցավ օգտագործել Սերժ Սարգսյանի 30 միլիոն դուրս գրված առած զենքով, ինչի չկարեցավ, ինչի հայ զինվորը 18 տարեկան 2-3 ամսվա սահմանին կանգնած, ինչի փամփուշտը քաշեց ու այդ փամփուշտը չտբանը, այդ նռնակը քաշեց ու այդ նռնակը չտրակեց, Հայաստանի Հանրապետությունը դարերի վեր խեղաթուրել են, Հայաստանի Հանրապետությունը կերել են, քերել են, մաշել են այս երկիրը, այն որ Քոչարյանին սարքել են ինչ որ մեկը որ ծառի քոքը կրծմա, այս Հայաստանը ծառի քոքը չեն կերել, արմատախիլ են արել Հայաստանը, դուք հասկանում եք, Հայաստանը արմատախիլ են արել, եւ եւս մեկ անգամ, եթե Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, գիտելիքներով լի քաղաքացին, բնակիչը, հասարակությունը, որը որ Հայաստանի Հանրապետության ամենակարևոր երակն է, Հայաստանի Հանրապետության ազատագրված հատվածը պահողն է, Հայաստանի Հանրապետության եռաբլուրը հարգողն է, եթե եւս մեկ անգամ իրաքվեն մի գրիչի հարվածով սխալ ուղղությամբ տանի Հայաստանի Հանրապետությունը եւս մեկ անգամ կխեղաթուրվի, բայց էլ երբեք ոտի չի կանգնվելու։ Հայաստանի Հանրապետությունում թոշակը բարձրացնում են, ասում են ընտրություններ դրա համար։ Հայաստանի Հանրապետությունում 8 տարիա հեղափոխություն այլ է, բայց գործող իշխանությունը գործել է 2 տարի ընդամենը։ 2 տարիա որ այս իշխանությունը աշխատում է այս երկրի բարեկեցության համար, որովհետև եղել է պատերազմ անդառնալի, պատերազմից առաջ եղել է անդառնալի կորոնավիրուս, հազարավոր կորուստներ ունեցանք, ֆինանսական մեծ ծախսեր ունեցանք, հոգսեր ունեցանք, մի խոսքով Հայաստանի Հանրապետության ղեկավարը պետպատկան մարմինը աշխատել է ընդամենը 2 տարի ու 2 տարվա մեջ 2000 քանի 100 կիլոմետր ճանապարհ է վերակառուցվել, հիմնահատակ նորոգվել, 500 մանկապարտեզ, 600 դպրոց, փոշտեր, գյուղապետարաններ, կուլտուրայի տներ, մշակույթի կենտրոններ վերականգնվել, ու դուք այսօր կանգնում եք, ասում եք, այս ամենը արեց հանուն թոշակի, լավ, արել է հանուն ընտրության, դեմ ընտրությունները, բերեք հաշվենք 36 տարի, մի հատ հաշվենք, էլի, ես այդքան անգրագետ չեմ, բայց այն ամենաանգրագետն էլ կարա հաշվի 30 տարի անդադար եղել ընտրություններ, եթե ամեն ընտրություններին վերանորոգվեր 50 կիլոմետր ճանապարհ, ամեն գյուղում վերանորոգվեր ընդամենը մի մանկապարտեզ ամեն ընտրություններին կամ ընդհանրապես ընտրություններին 30 տարվա մեջ տեսեք քանի հազար մանկապարտեզներ, քանի 100 դպրոցներ, քանի 1000 կիլոմետր ճանապարհ կվերակառուցվեր, քանի 1000 մետր սահմանը անաղիկ կպահվեր, ու այսօրվան օրն էլ իրանց ղեկավարման տարիներին անդառնալի նվերը, որ մեզ թողել են, անդառնալի բանը, որ մեր համար կերտել են ու ստեղծել են, որ դարերի վեր իրանց եթե մոռանանք, իրանց ստեղծագործածը, իրանց արարածը մենք կյանքում չենք մոռանա։ Հայաստանի Հանրապետությունում ռոբերտասերժական կլանը դարերի վեր սոկակամ անելով ժողովրդին, Ալեն Սիմոնյանի առաջ խոնարհվում եմ, Ալեն Սիմոնյանն ասեց այն օրվա իր ուղիղ եթերի ժամանակ լրատվականին հարց տալուց, ասեց հարց ու պատասխանի ժամանակ, որ դուք հայ ժողովրդի ուռուցքն եք, այո, դուք հայ ժողովրդի ուռուցքն եք, դուք հայ ժողովրդի կոկորդին կանգնած մի հատ ուռուցք եք, նավս եք այս երկրի վրա, որ չեք թողում Հայաստանի Հանրապետության բնակիչը ապրի, ստեղծի, արարի, ուրախանա ու գոյատևի ու գոյատևման process-ից արդեն իսկ անցել է լիարժեք ապրելուն, դուք այդ ամեն ինչը խեղաթյուրում եք, դուք Հայաստանի Հանրապետությունը ապականել եք դարերի վեր, ասել եմ ու կասեմ, Հայաստանի Հանրապետությունը գործող նախկին գործող իշխանությունների համար եղել է առևտրի բազա, բայց այսօր ցավոք սրտի ձեր համար ցավոք սրտի նախկին թափոններ Հայաստանի Հանրապետությունը երկրագնդի վրա դարձել է միակ էպիկենտրոնը, որ բացի Վլադիմիր Պուտին ասված այդ սպիտակ տականքից, ես նրան թուրք չեմ ասում, ինձ եթե ասեն թուրքին ես շատ սիրում թե Պուտինին, ես կասեմ թուրքին, կարակեսի ոնց հարմարան, հենց
կոսպեկտավորեք ժողովուրդ ջան, դարերի վեր Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է օտար երկրացի քաղաքացի օտար քաղաքացիներից միայն ու միայն Վլադիմիր Պուտինը ոնց է ճանաչել եկել է ֆռացել է Հայաստանի Հանրապետությունում գնացել է մեր կաուչուկի գործարանը գույք պարտքի դիմաց ճանաչել է այդ գործարանը գնացել է Ռուսաստան տարել է այդ վիդեոները նկարները վիդեոշոպերը ու վաճառել է այդ գործարանը կաուչուկի հետո նորից եկել է նորից Վլադիմիր Պուտինը վաճառել է մեր ցանցը վաճառել է մեր այրոպորտը վաճառել է մեր ջուրը վաճառել են մեր կիսատ ունեցած չգիտեմ գեսերն ու եսի մինչերը մեր նախկին ունիվերմագները մեր կրծած կուկուռուզը ինչը չի վաճառվել Հայաստանի Հանրապետությունում ուստի դրանից Վլադիմիր Պուտինը Սամվել Կարապետյանը Ռոբերտ Քոչարյանը որ այդ բարձր պաշտոնը իրանց ձեռքից վերցրել են ու թարս մտցնում են իրանց քամակը կներեք այս բառի համար այսօր իրանց հետադարձը վառվում է որ իրանք չեն կարողանելու գան իշխանության իրանք շալվար կբաժանեն թե շալվարի մեջինը կբաժանեն միևնույնն է իրանք իշխանության չեն գալու ու գնացեք ու իմացեք Հայաստանի Հանրապետության միակ վարչապետը այն թվերին որ մեր խանութ մի հատ էս դեֆիցիտ բաներ ուզում ասում են կարող է գիտես Նիկոլի թիվն է կներեք բայց այսօր եկել է Նիկոլի թիվը եկել է Նիկոլի թիվը ժողովուրդ ջան ու Հայաստանի Հանրապետության գիտակից ժողովուրդը Հայաստանի Դաշնությունից դուրս ապրող ժողովուրդը բոլորը միամուր ուժերով կանգնած են այս պետության այս պետականության այս իշխանության այս մարդու կողքին Հայաստանի Հանրապետության քվեն չի վաճառվում Հայաստանի Հանրապետության բնակի չի քվեն չի վաճառվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը չի փոխվում շալվարով Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես չի վաճառվում կաշառքի դիմաց Հայաստանի Հանրապետությունը դարձել է երկրագնդի միակ էպիկենտրոնը որ մի հրավերքով Հայաստանի Հանրապետություն բարով եկան շուրջ 47 պետության ղեկավարներ 1000 փառք 1000 պատիվ 1000 անգամ շնորհակալ ենք այս իշխանությանը որ դարերի խորհուրդ ունեցող հայ ազգին նոր սկսեցին ճանաչել դարերի խորհուրդ ունեցող այս ազգին համար առաջի քրիստոնյա ազգին պարոն Փաշինյանի բարձր հովանի ներքո եւ նրա ղեկավարման տարիների բարձր ջանքերի թեպետ այսքան հալածանքների քարկոծանքներից հետո միևնույնն է կայուն կանգուն մնաց պահեց մեր պետությունը անաղիկ ու սարքեց Հայաստանի Հանրապետության երկրագնդի Հայաստանի Հանրապետությունը սարքեց երկրագնդի էպիկենտրոնը որ բոլոր երկիրները ճանաչեցին հարգեցին սիրեցին ու սիրվեցին Հայաստանի Հանրապետությունում Գյումրին իր բարձր հովանի ներքո ընդունեց վարչապետին ընդունեց մեր շատ ջերմ մեզ շատ թանկ ու հարազատ մեր Մակրոնին ու բոլոր են հյուրերին ես շնորհակալություն եմ հայտնում Գյումրու գիտակից հայրենակիցներին մեր ես շնորհակալություն եմ հայտնում նաև Գյումրու սքաշաղախ բոլոր մայրերին որոնք գրեթե բոլորն էլ հրապարակում են 1000 փառք մեր տղերքին բերեք մեր տղերքի այրյան գնով ազատագրած երկիրը շալվարով չփոխենք սիրելի հայրենակիցներ գիտակցենք որ այդ երեխեք ընկան որ մենք ապրենք բերեք ապրենք արժանապատիվ ու բերեք ապրենք այդ տղերքին երկնքից նայում են մեզ աչոտ տալով բերեք ապրենք արժանապատիվ հազարավոր տան լույսեր մարելա որ մեր տան լույսերն ու սյուները վառ մնա հազարավոր տան սյուներ քանդվելա որ մեր տան պատերն ու սյուները կանգուն մնա բերեք գիտակցենք դա արվել է մեր տղերքի արյան գնով մի վաճառեք մեր քվեն մեր երկիրը մեր ազատագրած տարածքները մեր այսօրվա խաղաղությունը բերեք չվաճառենք սիրելի հայրենակիցներ այսքանը լավ մնացեք տարածեք իմ եթերները իմ էջից դուրս մնացած իմ ընկերները որոնք բլոկի պատճառով են էջում են դեռ էս էջից տեղյակ չեն քիչ կվերադառնան ձեր տարածելու ընթացքում իմ էջ ժողովուրդ ջան բոլորիցս շատ շնորհակալ եմ ես ամեն օր ֆիքսված ժամի կմտնեմ եթեր վաղվանից արագածոտ մարզում սկսվում է մեր Քարոզ Արշավի ժամանակ էլ եթեր դուրս կգամ Քարոզ Արշավից դուրս իմ եթերի ժամին էլ եթեր դուրս կգամ բոլորիցս շատ շնորհակալ եմ պահեք ձեր եսը, ձեր ինքնասիրությունը, ձեր քվեն ու հիշեք, որ մեր երկիրը չի վաճառվում եւ չի փոխվում շալվարով, հեռուստացույցով կամ 20,000 դրամով։
Այսքանը լավ մնացեք, բոլորից շատ սիրում հարգում եմ սիրելի հայրենակիցներ, միշտ լինեն կայուն կանգուն մեր երկրի, մեր պետության, մեր պետականության, մեր վարչապետի կողքին։